որ թեպետ Բաքուն ողջունում է այն հանգամանքը, որ պաշտոնական Երևանը ճանաչում է ներողություն, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, սակայն դա բավարար չէ։ Ալիևը նաև հայտարարեց, որ պետք է գրավոր տեսքով ամրագրվի, որ Հայաստանը ճանաչում է Արցախը, ինչպես նաև անկլավային 8 գյուղերը Ադրբեջանի կազմում, հակառակ պարագայում խաղաղության պայմանագիր չի կնքվի։ Ըստ էության, սա կարծես նախապայման որպես առաջ քաշեց Ալիևը, և նաև բացահայտ հայտարարում են, որ այդ համաձայնագիրը չլինելու դեպքում խաղաղության պայմանագիր չի կնքվի։ Որն է հայկական կողմի պատասխանը սրան, և արդյոք որևէ նման փաստաթուղթ, որևէ նման համաձայնագիր ստորագրվելու է գուցե առաջ, կամ արդյոք այդ հարցը բանակցություններ սեղանին լինելու է, թե ոչ, սա հարց առաջին, շնորհակալություն։ Ես գիտեք, ես ձեզ կոչ եմ անում, որպեսզի ընդհանրապես մենք հայտարարությունների տողատակերը, ենթատեքստերը և նպատակները ճիշտ հասկանանք։ Ես ձեր ուղիղ հարցին պատասխանում եմ ուղիղ ձևով, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիր Ադրբեջանի հետ սույն թվականի մայիսի 14-ին և 2022 Բրյուսելում և 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում ձեռք բերված պայմանավորվածությունների հիման վրա։ Ինչի մասին են այդ պայմանավորվածությունները, ես հրապարակային հայտարարել եմ։ Տարածքային ամբողջականությունների փոխադարձաբար ճանաչման։ Այո, դա պայմանավորվածություն է, հասկանում եք, դա պայմանավորվածություն, դա միակողմանի գործողություն չի, դա պայմանավորվածություն է։ Եվ մենք այդ պայմանավորվածությունների շրջանակում պատրաստ ենք գնալ խաղաղության պայմանագրի ստորագրման։ Էլի եմ ասում, տեսեք, ինչն է նկատառումը, որ պետք չի ուղղակի վերցնել Ալիևը սա ասաց։ Ես վերահաստատում եմ այն բոլոր պայմանավորվածությունները, որոնց մասին տեղյակ եմ պահել Հայաստանի Հանրապետության ժողովրդին, ասել եմ հրապարակային, այդ թվում այս ֆորմատով։ Ոչ, հարց երկու, պարոն, չի կարող այդպես լինել։ Պարոն վարչապետ, նայք, 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ ամրագրված և որևէ դրույթ Ադրբեջանը ըստ էության չի պահպանում, այսինքն չի հարգում անգամ նաև ամենաբարձր համակարգակով իր ստանձնած պարտավորությունները։ Ուզում եմ հասկանալ նման պարագայում ինչու օրինակ գոնե որպես բողոքի նշան հայկական կողմը չի հրաժարվում փոխվարչապետների մակարդակով անցկացվող հանդիպումներից, քննարկումներից, որոնց հիմնական, հա, այսպես քննարկման թեման այդ հաղորդակցության ուղիների, հաղորդակցության, չգիտեմ, տնտեսական ապաշրջափակման թեման է։ Եվ այդ պարագայում, այսինքն նորմալ է նման անվստահության պայմաններում այդ քննարկումները շարունակել։ Կամ գուցե կան գլոբալ այնպիսի խաղացողներ, որոնք որ պարտադրում են, պարտադիր, հա, այդ հարցը բանակցությունների օրակարգում ընդգրկելը, և նաև, չգիտեմ, գուցե նրանց, չասեմ պարտադրում եմ, բայց ամեն դեպքում ձեռ ընտու է, որպեսզի այդ հարցը հնարավորին շուտ կարգավորվի և կոնկրետ արդյունքներ ունենան։ Շատ լավ, եկեք իրար հետ մտածենք, հա։ Հայաստանի Հանրապետությունը հրաժարվեց փոխվարչապետների, ենթադրենք, ֆորմատում, հա, աշխատանքներին մասնակցելուց կամ այդ քննարկումներից, հա, դա է։ Այո, գոնե որպես բողոքի նշան։ Ինչ ենք շահում դրանից։ Ինչ ենք շահում, կարող եք ասել։ Արտահայտում ենք մեր բողոքը։ Է, արտահայտում ենք մեր բողոքը, անթադ արտահայտում ենք տարբեր միջազգային հարցեր։ Դե գործունքայլով ցույց ենք տալիս, որ միայն հայտարարություններով չէ, որ պետք է համանալ։ Ոչ միայն մենք, միջազգային տարբեր այցաններ, բանաձևեր են ընդունում, որպես հասկանում եք, ես էլի եմ ասում, էլի հասկանալով, որ էմոցիոնալ ֆոնը շատ բարձր է, ինչու չի անում։ Սահմանագծման տեսեք, հասկանում եք, մեր պրոբլեմն էնա, որ մենք ճիշտ չենք գնահատում իր ադրությունը, բացարձակապես ճիշտ չենք գնահատում իր ադրությունը, տեսեք դուք ինչ եք ասում, ասում եք ինչ-որ կան արդյոք ինչ գլոբալ խաղացողներ, որոնք Հայաստանին պարտադրում են որևէ բան, ես ձեզ մի հատ նորություն ասեմ, այդ առումով որևէ երկրի, որևէ բան պարտադրել հնարավոր չի։
Որևէ բան պարտադրել հնարավոր չի։ Եվ դուք այդ հարցը բարձրացնելով հասկանում եք, դուք արտահայտում եք ձեր ներքին համոզմունքը, որ օրինակ սահմանագծման բան աշխատանքը ոչ թե մեզ է պետք, այլ ուրիշներին։ Հասկանում եք։ Եվ դրանով կներեք ամենայն հարգանքով, դուք արձանագրում եք փաստը, խնդրում եմ չնեղանաք, որովհետև դա միայն դուք չեք, այդ հարցադրումը կա, որ իրադրությունը մենք ճիշտ չենք հասկանում և ճիշտ չենք գնահատում։ Սահմանագծումը մեզը հարկավոր առաջին հերթին, Ադրբեջանն էլ է հարկավոր, բայց մեզը հարկավոր, մեզ ավելի շատ է հարկավոր, կամ մեզ նույնքան է հարկավոր։ Ինչ է ձեզ թվում, որ ինչ-որ ուրիշ ուժերի այնքան հարկավոր է սահմանագծումը, որ մեզ կարան պարտադրեն, որ սահմանագծում իրականացվի։ Ինչ է, որտեղից է տպավորություն, հենց ստեղ, այստեղից է, այս ընկալումից գալիս են սխալ հետևություններ, անընդհատ սխալ հետևություններ, բարերն են խառնում, հասկացություններն են խառնում, իրավիճակներն են խառնում, հնարավորություններն են խառնում, շահերն են խառնում մեր, առաջնահերթություններն են խառնում, ու տենց ամեն ինչ խառնվում է իրար։ Այսպես ասած, պարտադրանքը չէր վերաբերում սահմանագծման, այլ հաղորդակցության ուղիների բացմանը, դա եւս չէ քննարկվում է փոխարճակումների մակարդակով։ Ո՞նց պետք է պարտադրեն, ո՞նց, բացատրեք։ Չգիտեմ, պարտադրելու կներեք, պարտադրելը ուրիշ ռեժիմ է, պարտադրելը ուրիշ, ո՞նց պետք է պարտադրեն։ Ճնշում են գործադրում, լավ, պարտադրել դեպին է փոխարինեն կարելի ենք։ Կարելի է ցանկացած բան մեկնաբանել որպես ճնշում, որտև ճնշում դուք ո՞նց եք պատկերացնում, ասենք, ճնշումը ինչ է, մարդկանց թևերը բռնում ոլորում են։ Չէ, իհարկե, ոչ, ոչ նման ուղի։ Նկատի ունեմ, դա նորմալ դիվանագիտական պրոցես է, բայց ես ուզում եմ, որ մենք հասկանանք, որ մեզ հարկավոր է դա մեր պետությունը կոնկրետացնելու համար, մեր պետությունը լղոզվածության կարգավիճակից դուրս բերելու համար, հասկանում եք։ Դա այդ տրամադրությունը արդեն ստեղծված է, որ այ բան կա, խաղությունը, հա, մեզ պետ չի, այդ ուրիշներն են մեզ պարտադրում, բանակցությունը մեզ պետ չի, ուրիշներն են մեզ պարտադրում, սահմանագծումը մեզ պետք չի, ուրիշներն են մեզ պարտադրում, մեզ ոչ մեկ ոչ մի բան չի պարտադրում, մենք ունենք ընտրություն, որովհետև եթե ընտրությունը, ճիշտ ընտրություն չկատարենք, ճիշտ ճանապարհով չգնանք, կլինի հերթական պատերազմ, հերթական աղետ, և ասցի ինչով դա կավարտվի, մենք այս ռիսկը պետք է կառավարենք, ոնց որ բանը չնաս, տենց բաներ էլ կան, ոնց որ մարդու գլուխը ցավի, ինքը գլխացավի դեղ խմի, կամ փորձի փնտրել, թե ոնց կար, ինչ, որ դեղը կարա իրան օգուտ տա, ասենա այդ, չնայած ասում են, այդ բժիշկներն են, չէ պարտադրում, որ ես դեղերը ծախեն, այդ էլ է տեսակ, այդ որովհետև փաստացի է, գնում ինչ-որ մի դեղի վճարում ես, ձեռք ես բերում, և ինչ-որ դեղ արտադրող շահույթ ստանում, այդ էլ է մեկնաբանություն։ Բայց ինչքանով է ճիշտ և ինչքանով է ադեկվատ և ինչքանով է համարժեք, այդ է պրոբլեմը։ Սահմանագծումը վատ բան չի, ես ձեզ մի բան ասեմ, ես հիշում եմ 2021 թվականի նախընտրական քարոզարշավի ժամանակ մի կին ինձ մոտեցավ կապանում, ասեց, այս սահմանագծումը, ասեց, կկարողանա կարագանել, ասեց, ինչի համար եք հարցնում, դե ասեց, որովհետև եթե սահմանագծումը արվի, սահմանը ֆիքսվի, դա նշանակում է խաղաղություն, դա նշանակում է անվտանգության հարցի լուծումը։ Ես ցավոք այդ հիշում եմ այդ կնոջը, նաև նախընտրական պրոցեսի մասին, ես ցավում եմ, որ այն ժամանակ էլ չեմ ասել, որ կարծում եմ, որ այո, արագ կանենք, բայց տեսեք, ընդեղ ապրող մարդը ավելի կոնկրետ է դա հասկանում, ավելի կոնկրետ է դա հասկանում, թե ինչի մասին է խոսքը, ես համաձայն եմ, որ գուցե Երևանում այդքան էլ պարզ չի, թե ինչ սահմանագծումը,
Բայց կոնկրետ կապանի բնակիչը լավ է հասկանում, դա ինչա նշանակում։ Եվ մեկ հարց էլ, քան որ ասուլիսի ընթացքում ներողություն եմ խնդրում գործընկերներիցս եւ ձեզանից եւ վերջին հարցը, քան որ ես առնվազն տասնյակ հարց կարող եի տալ, բայց լավ, համապատակում եմ երեքով, որովհետեւ մնացածը մենք այս գործընկերներին էլ ունեն պիտի վերադառնանք, ովքեր մի հարցով համապատակվեցին։ Լավ, ներողություն խնդրելով ամեն դեպքում, քան որ ասուլիսի ընթացքում ես ուսնեի ներողություն խնդրում, որ ձեզ 6 հարց տալու հնարավորություն չտրվեց։ Քանի որ ասուլիսի ընթացքում խոսվեց նաև ռուսաստան թակավորներին, այսպես ասած, նամակներ գրելու արատավոր պրակտիկայի մասին, նման մի նամակ օրերս Սերժ Սարգսյանն է գրել, կարծում եմ տեղյակեք, բայց ոչ թե միայն ռուսաց թակավորին, այլ Յակո Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարներին, եւ որպեսզի ամբողջությամբ, այսպես չցիտեմ նամակում ներկայացված խնդրանք աղերսանքները, որ Սերժ Սարգսյանի գնահատմամբ միայն նրանք կարող են Արցախում կանգնեցնել հումանիտար աղետը եւ այլն եւ այլն, ուզում եմ գնահատեք որպես երկրի նախկին ղեկավարի այս քայլը, ինչ է նշանակում ձեր դիտարկմամբ։ Ես գիտեք, նամակին ընդհանուր առմամբ նորմալ եմ վերաբերվում, ես չացի արատավոր, ես ասացի, որ տեն ժանր կա, ես արատավոր բառը օգտագործել եմ, արատավոր չեմ օգտագործել ոնց որ։ Ես ասացի, տեն ժանր կա, որը կա որպես իրողություն։ Եվ ես այդ նամակին նորմալ եմ այդ մոտեցմանը, որ կարող էր ինքը նամակ գրել, նորմալ եմ վերաբերվում, նորմալ կվերաբերվեի, բայց բանի մասին, Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամի մասին նամակ է գրում, եւ այդ մարդիկ վերցնելու են, տեսնեն, որ առաջի պարբերությունները նվիրված է նրա մասին, թե ինչ վատն է Հայաստանի գործող ղեկավարը։ Հեղադրանքները ուղղված են ձեր պատճառով է ստեղծվել այդ իրավիճակը գրված։ Այսինքն ինձ թվում է, որ առնվազն մենք էլ ենք ընդդիմություն եղել, եւ բայց նույնիսկ երկրի ղեկավար չենք ղեկավար լինելուն հաջորդած չի եղել դա, եւ մենք Հայաստանի օրակարգի հետ հարցերի մասին դրսի հետ հաղորդակցվելիս նամակներ գրել, ստենց բաները մեզ թույլ չենք տղե։ Մարդիկ, բայց ոնց կարան տենց արակ կամ էլ այդ իրանք հենց տենց են։ Ասենք այն մարդկանց ըստեյության, ում հետ ես հարաբերվում եմ, աշխատում եմ, ասենք կողքից նամակ են գրում, ասում են, վատ, համոթ է ուղղակի։ Ես ինձ համար չեմ ասում, ես պատկերացնում եմ այդ մարդկանց ռեակցիան։ Ասենք նամակի համ իրան արժե զրկեց, համ երկիրը արժե զրկեց, համ էլ ոչ մեկ բնականաբար ուշադրություն չի դարձնելու, թե չի հիշելու այդ նամակի հայտարարված նպատակի մասին։ Բոլորի առաջին ռեակցիան են ալնելու, որ բանը Հայաստանի նախկին ղեկավարը ոչ լեգիտիմ դանոսագրել օտար պետությունների ղեկավարներին գործող ղեկավարի մասին։ Համոթ է դա ուղղակի։ Ռիփսիմ Աջաբեջան, առավոտ։ Պարոն Փաշինյան, մայրիկիս